Ինչպես եւ խոստացել էի, նորից ուղիղ եթերում ենք, իմ հյուրն է ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գավիկ Իսագուլյանը։ Բարև ձեզ, պարոն Իսագուլյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Անընդհատ դեպքեր ու զարգացումներ են լինում եւ մենք թերևս դրա համար է որ ավելի հաճախ ենք սկսել հանդիպել։ Ինչու որտեւ ամսի 3-ին ձեր գործը լսվելու է, բայց մենք տեսնում ենք այս իշխանությունները այդ առումով այսպես նոր թափ են հավաքել եւ սկսել են այսպես աչ ու ձախ գործել։ Մենք գիտենք, որ հայ հավաքի օրը 21 հոգու ձերբակալեցին, 5 հոգու վրա գործեր հարուցած, բայց դատարանը որոշեց, որ ազատ արձակի, բայց պարոն Բադասյանը կապած հիշում եմ, որ շատ խիստ խոսեցիք, պարոն Բադասյանը կալանավորված է։ Խնդրեմ, եւ մենք այսօրվա ասուլիսը վերնագրել էինք այսպես, որ ճնշումներ է կիրառում հենց անձամբ ինքը վարչապետ Նիկոլ Փաշինյանը դատավորների, դատախազի քննիչների վրա։ Խնդրեմ։ Պետք է նախ դրա համար հասկանալ, որտեվ ավելի քան 2.5 տարի է մենք այդ մասին բարձրաձայնում ենք, նույնիսկ մինչև ասած պետական հեղաշրջումը Նիկոլի եւ նրա բանդայի կողմից, որ հստակ ծրագիր կա մշակված, ինչպես Հայաստանը քայքայել, ոնց Հայաստանից վտարել ռուսական բազմաբազանները եւ ոնց Հայաստանը դարձնել թուրքական ուրեմն վիլայետ։ Ցավոք սրտի հանրությունը չէր հավատում մինչև այն պահ, երբ սկսվեց պատերազմը սեպտեմբերի 27-ը։ Ինչ ծրագիր է ունեցել սկզբանե Նիկոլ Փաշինյանը եւ նրա բանդան, ընդ որում մինչև 18 թվականը։ Ծրագրի առաջին մասով բնականաբար հեղափոխություններ, որի ընթացքում Նիկոլը պետք է գրավեր գործադիր իշխանությունը, որը տեղի ունեցավ 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին, մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք, ունենալով տարբեր աղբյուրներից այդ մասին ուրեմն վկայություններ, քանի որ հետո ես կպատմեմ, թե ինչ է հանձնարարված քննչական մարմիններին, դատախազությանը, դատարաններին, ուրեմն այդ որ Ադրբեջանից եւ Թուրքիայից ստացել էին բավականին մեծ գումար, 48 միլիոն դոլար, որը պետք է ներդնեին Հայաստանում այդ հեղաշրջումը իրականացնելու համար։ Դրա մասին գրել է միջազգային մամուլը, ռուսական մամուլը, թուրքական մամուլը, դրա մասին բազմաթիվ անգամներ հայտարարել են ուրեմն Սերգեյ Կուրգինյանը, Բաղդասարովը, հենց Սալավյովի հաղորդումների կամ իրենց առանձին հաղորդումների ժամանակ, դրա համար այս աղբյուրները նշում են, որ հասկանան, այսինքն հեղաշրջումը Հայաստանում տեղի է ունեցել թուրք-ադրբեջանական փողերով։ Ծրագիրը առաջին փուլ գրավել գործադիր իշխանությունը, փուլ երկրորդ գրավել օրենսդիր իշխանությունը, փուլ երրորդ գրավել դատական իշխանությունը, փուլ չորրորդ սկսել պատերազմի իմիտացիա, ուրեմն դրա հիմքում դատարկել ամբողջ Արցախը, այսինքն Արցախը հանձնել ազերիների, մեղքը փորձել բարտել Հայաստանում, ուրեմն նախկին իշխանությունների, հին գեներալիտետի, դրանց բոլորին արդեն դատական համակարգը նվաճելուց հետո բոլորին դատարան, կալանքներ, ռեպրեսիաներ եւ մեղքի հիմնական բարդումը հին իշխանությունների, հին զինվորականների, Ռուսաստանի վրա եւ ուրեմն Հայաստանը ըստ էության պետք է զրկվեր իր ռազմավարական գործընկերոջից եւ որպեսզի կտրվեր նաեւ Իրանի Իսլամական Հանրապետությունից, այդ մեղրի հատվածը պետք է անցներ նորից թուրք-ադրբեջանական, այսինքն Հայաստանը պետք է օղակվեր ըստ էության թուրքական աշխարհով։ Սա եղել է հիմնական ծրագիրը։ Եվ այս ծրագիրը մշակվել է ոչ Հայաստանում բնականաբար, մենք բազմաթիվ անգամներ ենք այդ մասին հայտարարել, որ ծրագրի մեջ բավականին մեծ մասնակցություն են ունեցել Թուրքիան, Ադրբեջանը, Անգլիան եւ Իսրայելը։ Այս ծրագիրը, որ իրականացնում է Նիկոլ Փաշինյանը կամ փորձում էր ամբողջությամբ իրականացնել, ծրագրված է եղել այդ պետությունների կողմից։ Եվ հիմնականում Իրանի Իսլամական Հանրապետության ռազմավարական դաշնակից Ռուսաստանի ու նաև Հայաստանի նախկին իշխանությունների ու զինվորականության ուրեմն նկատմամբ պետք է այդ ամեն ինչը բարդել իրանց վրա։ Շատ հետաքրքիր է, որ ուրեմն այդ ծրագիրը չիրականացավ, մեկ թվում է շատ պարզ, բայց շատ կարևոր
միջոցառումների պատճառով, այլ էլ որևէ մեկը չէր կարողանում կամ չէր հաշվարկել, որ կհայտնվի Սասունցի մեկը, ծագումնաբանությամբ Սասունցի, որը հրաժարական չի տա եւ կդիմակայի բոլոր կարգի ճնշումներին։ Դա Սահմանադրական դատարանի նախագահ, ուրեմն Հրաշք Թովմասյանն էր։ Սա չէր մտել իշխանությունները, այսինքն մտածում էին, թե ճնշումների տակ շատ արագ կփոխեն ամբողջ Սահմանադրական դատարանը, հետո երբ որ արդեն իրանք որոշեցին դա անել հանրաքվեով, այսինքն Հրաշք Թովմասյանը մեզ ըստ էության մի 6-7 ամիս ժամանակ շահեց։ Իսկ այնտեղ իրանք ծրագրեր էս 5 փուլանոցը իրականացնելու համար շատ հստակ ժամկետներ կար։ Հետո դրան գումարվեց կորոնավիրուսը, Վիտալի Բալասանյանը գալու եմ մինչև դրան։ Ուրեմն մինչև Միացյալ Նահանգներում նոր ընտրությունները պետք է այդ ամեն ինչը ավարտված լիներ։ Ուրեմն երբ որ տեսան, որ օրենքով, օրինական ճանապարհով հրայրը նախ որ դիմանում է բոլոր ճնշումներին, Սահմանադրական դատարանի մյուս դատավորները եւս կաշառք առաջարկվեց, ամեն ինչ նրանց բոլորի հարազատներին սկսեցին կալանավորել, որոշեցին, որ գնան հակասահմանադրական ճանապարհով հանրաքվե անեն այդ մեթոդով։ Բայց հանրաքվեներ չկայացավ, որտեղ հայտնվեց կորոնավիրուս այդ համաշխարհային պանդեմիան եւ անհնար էր այդ պայմաններում անցկացնել ուրեմն հանրաքվե։ Իդեպ Վիտալի Բալասանյանն իստված հարցազրույցում ասեց, որ Արցախի հանձնումը կորոնավիրուսը 5-6 ամսով հետաձգեց։ Եւ շատ շատերը գիտեին այդ պլանի մասին։ Այդ պլանի մասին շատ շատերը, Դավիթ Շահնազարյանը, Վիտալի Բալասանյանը, մեր խումբը, որը աշխատում էր հատկապես այդ ուղղությամբ, բոլորը դրա մասին ցավոք սրտի հանրությունը չէր հավատում այն ամենին, ինչ իրան ասվում էր։ Ուրեմն կորոնավիրուսը հետաձգեց, իրանք գնացին կորոնավիրուսի այդ պայմաններում ավելի ստոր, քայլի սահմանադրությունը ոտնահարելով կատարեցին ըստ էության սահմանադրական կարգի տապալով հեղաշրջում հակաօրինական օրենքներ ընդունեցին սահմանադրությանը հակասող եւ կատարեցին Սահմանադրական դատարանի նախագահի մյուսի, բայց միևնույն է Սահմանադրական դատարանը որպես ամբողջական իրանց ենթարկող մարմին չկարողացան ուրեմն իրականացնել այդ խնդիրը եւ ուրեմն ըստ էության, բայց պատերազմը երկար հետաձգել չէր կարելի, սկսվեց պատերազմը, իրանք պատերազմը իրանց սցենարով տարան պարտության, նորից եմ կրկնում, պատերազմի պարտության համար սցենարը եղել է մինչև 18 թվականը մշակված։ Եվ այդ սցենարի մեջ ընդգրկված է եղել Նիկոլ Փաշինյանը, իր կնիկը, Արմեն Գրիգորյանը, Մակունցը, Լիլիթ Մակունցը, Լենան Ազարյանը, ուրեմն բավականին մեծ թվով մարդիկ այդ լուսանկարները դուք մինչև հեղափոխությունը մի խումբ կար, որ տարբեր տեղեր գնում ու նկարվում էր, այդ խմբի բոլոր անդամներ, Արայիկա Հարությունյան, դրանք բոլորը ընդգրկված են եղել այդ դավաճանության մեջ, ուրեմն սկսվեց պատերազմը, պատերազմի տանուլ տալը, բայց խնդիր կար։ Իրանք ամեն ինչ պետք է անեին, որ պարտությունը նորից վերագրեին, ուրեմն մարդկանց, ովքեր բացարձակ կապ չունեին այդ ամեն ինչի հետ եւ ընդհակառակ։ Հիշում եք, պատերազմի առաջին օրերին իրանք սկսեցին լուր տարածել, որ հին սպաներից ոմանք գնում են առաջնագից եւ համոզում են զինվորներին, որ մեկ է հայրենիքը ծախված է, դուք հետ նահանջեք։ Նախապատրաստում էին այդ քրեական գործերը, որ հետագայում պետք է հարուցեին եւ ամբողջ պարտությունը բարթեին այդ մարդկանց վրա։ Որից հետո կներ նաեւ բավականին մեծ դատ, որտեղ կդատվեին հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, Արցախի նախագահները, Հաագայի տրիբունալ, այսինքն սա էլ էր մտնում իրանց սցենարի մեջ։ Ուրեմն մեզ օգնեցին, որ դա տեղի չունեցավ Սահմանադրական դատարանը, դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի գլխավորությամբ, ինչքան էլ տարօրինակ է, այս տաղավարով ես հիշում եմ կորոնավիրուսի առաջին օրերին, ես կարող եմ օրը ասել, որ կորոնավիրուսը փրկեց Հայաստանը կործանումից։ Կորոնավիրուսը հետո պատերազմում այդ խայտարակ պարտությունը իրանք չկարողացան բարթել նախկինների ու նախկին սպայական կազմի վրա, որտեղ չէին կարողացել փոխել դատական ողջ համակարգը։ Այսինքն waiting իրանք ունենային դատավորներ, որոնք առանց մտածելու, առանց մտորելու բոլոր այն գործերը, որ կբերեր դատախազությունը, որ իրանք շնիկներն են,
հատուկ քննչական ծառայությունը, որ իրանք շնիկներն են, քննչական կոմիտեն, որ իրանք շնիկներն են, ազգային անվտանգության ծառայությանը դարձրին այդպեսին, եւ այս մարմինները բոլորը պետք է ներկայացնեին։ Կալանավորեք սրան, նրան եւ բոլորին կալանավորելու էին, հավատացեք։ Իրանք երբ որ չկարողացան փոխել դատարանները, եւ հիմա դատարանները շարժում են բացառապես օրենքի տառին համապատասխան, Նիկոլը հայտնվել է ոչխարի կարգավիճակում, հիմարի կարգավիճակում։ Տեսնում է, որ իր ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի, հատուկ քննչական ծառայության, քննչական կոմիտեի, ոստիկանության, դատախազության բոլոր գործերը գալիս եւ հանդիպելով դատարանի օրինականությանը շրվում են ուղղակի։ Հիմա շատ կարևոր հարց։ Ով է այս ամենի մեջ մեղավոր։ Նախ հայերի նկատմամբ ցեղասպանություն է իրականացվել սեպտեմբերի 27-ից, ուրեմն նոյեմբերի 9-ը։ Ցեղասպանության հիմնական հեղինակը Նիկոլ Փաշինյանն է։ Նիկոլ Փաշինյանը ցեղասպանությունը 7000 երեխաների մահ նախորոք պլանավորած է եղել իր ոհմակի հետ միասին։ Իր ոհմակի հետ միասին, որտեղ ամբողջ պատերազմի ընթացքում իրանք խաբեցին ժողովրդին։ Իրանք դադարեցին զորահավաքը։ Իրանք մարդկանց դիտավորյալ տանում էին այն տեղերը։ Վերջերս Ջալալ Հարությունյանի հետ կապված։ Հիշում եք, ես երբ հայտարարեցի, որ Ջալալ Հարությունյանի նկատմամբ իրականացվել է մահապորձ։ Այն ժամանակ ասում էին Իսագուլյանը, հույս ունեին երևի թե Ջալալ Հարությունյանը կմահանա։ Փառք Աստծո, որ այդ մարդը կենթանի մնա։ Եվ հիմա զարմացած էր, որ հանկարծ Ջալալը հայտարարում է ինչու միջե հիմա չեք հայտնաբերել մարդասպանի, այսինքն մահապորձ իրականացնողին կամ մահապորձը կազմակերպողին։ Եվ որ ես հայտարարեցի, որ մեր նկատմամբ այստեղ երկու հոգի կան, որոնց նկատմամբ էլի նույն մահապորձը ուրեմն փորձել են իրականացնել Արցախում, ես այս ժամանակ հայտարարություն եմ արել, գործը հիմա նաև ոստիկանությունում է, քրեական հետախուզության բաժնում։ Իհարկե ես հիմա անուններ չեմ կարող տալ, բայց այստեղ նստած է լրագրող Լուսինա Հայրապետյանը, մեր օպերատորը Հայկը Սինդոյան, Գյորգին Պետրոսյան, Արցախի ժամանակին նախագահի պաշտոնակատար ազգային ժողովի կամ այն ժամանակ Գերագույն խորհրդի, ես եւ մեր կոորդինատները ուղղակի հաղորդվել են եւ հաղորդումից ընդամենը մի քանի րոպե սմերջ ուղղակի իջել է մեր հարևանության։ Հրաշքով ուղղակի չի պայթել։ Նույն տեղը, որտեղ ոստիկաններին ժամանակին ուրեմն սպանել էր այդ նույն սմերջը։ Այսինքն ամբողջ պատերազմը նրա ընթացքը կառավարվել է դավաճանների, թշնամիների կողմից Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Եվ հիմա տեսեք ինչ է տեղի ունենում։ Իրանք վախեցած էին բնական է, իրանք թվում էր, որ հենց առաջի օրերին նոյեմբերի 9-10-ը ժողովուրդը դուրս կգա եւ իրանք կստանան այն պատիժը, որին արժանի է։ Դա տեղի չունեցավ։ Հիմա ինչ է անում Նիկոլը։ Շատ մեծ արագությամբ փորձում է ճնշում գործադրել, ահռելի ճնշում դատարանների վրա, որոնք օրենքը պահպանելով դարձել են իր համար խոչընդոտ։ Եվ տեսեք վերջին բոլոր հանդիպումները, այցելությունները արդարադատության նախարարություն, մի բան է ասում, որ դատարանները քաղաքականացված են, դատարանները պետք է փոխվեն, փորձում են շատ արագ այդ 60 դատավորի հարցը լուծել, որոնք պետք է խուզարկության, հետախուզության, ձերբակալման, կալանավորման հարցերը լուծել։ Իրանք ուզում են այն դատարաններից այս բոլոր լիազորությունները վերցնել տալ իրենց մարդկանց, որոնք շնիկի նման պիստորագրել։ Բայց ես հայտարարում եմ հետևյալը. նույնքան հանցագործ ու դավաճան են բոլոր այն քննիչները, ովքեր կատարելով քաղաքական պատվեր տարբեր մարդկանց նկատմամբ ուրեմն գործեր են հարուցում քրեական եւ դրանք ներկայացնում են ուրեմն որպես ծանր հանցագործություն եւ փորձում են մարդկանց ձերբակալել, հետո էլ կալանավորել։ Բոլոր այդ քննիչները նույնքան մարդասպան են, նույնքան մեղք ունեն այդ 7000 զոհված երեխեքի արյան մեջ, որքան Նիկոլ Փաշինյանը եւ իրանք Հայաստանում տեղի ունենալիք, անխտիր տեղի ունենալիք մեծ դատավարության ժամանակ պետք է կանգնեն որպես հանցագործներ հավասարի Նիկոլ Փաշինյանի հետ։ Բոլոր այն դատախազները, ովքեր բերում են այդ միջնորդությունները քաղաքական պատվեր կատարելով, նույնպես պետք է կանգնեն ուրեմն Նիկոլի կողքը որպես հավասարի հանցագործներ։ Նույն եթե կա դատավոր, որը իրականացնում է այդ հանցագործ պլանը, ինքն էլ պետք է Նիկոլի հետ կանգնի եւ իր
ընտանիքի իր սերունդների վրա լինելու է 7000 անմեղ զոհված երեխաների արյունը։ Սա պետք է իմանան բոլոր քննիչները, բոլոր դատախազները եւ բոլոր դատավորները։ Որտեղ պարզ էր, որ Քոչարյանի դատը, որ բոլորին թվում էր, թե դատը առանձնապես չգիտեմ ինչ չի, սարք, որ մանվելին իրենց հանցագործ համաձայնությամբ Նիկոլի նման դավաճանի հետ տարան սպանության մտածված։ Որ նույն ճակատագրի արժանացնեին Վիտալի Բալասանյանի, Լևոն Մնացականյանի, Սամվել Կարապետյանի, Արթուր Աղաբեկյանի, իրանք պլանավորել էին բոլոր նախին ազգային հերոս գեներալներին նույն ճակատագրին արժանացնեին, ինչ որ Մանվել Գրիգորյանին արժանացին։ Վաղը մյուս օրը բոլոր են քննիչները, բոլոր են դատախազները, որոնք մասնակցել են Ռոբերտ Քոչարյանի, Մանվել Գրիգորյանի, մյուս տղաների այդ դատական գործընթացներին ու դատավորները նույն կերպ պետք է կանգնեն հանցագործ Նիկոլ Փաշինյանի հանցավոր ռեժիմի դատի ժամանակ։ Այո, ցեղասպան, մարդասպան, դրանց վրա այդ 7000 հայ արյունը, դրանց վրա ամբողջ Արցախի հանձնումը կանխեց մենակ Ռուսաստանը։ Եթե չլիներ Ռուսաստան, այսօր մենք Արցախ ընդհանրապես չէինք ունենալու։ Պարոն Իսագուլյան, թվում է, որ այս դավաճանական, այս ցեղասպանական, այս քայլից հետո, մարդասպանական, այս ամեն ինչից հետո, այդ դատավորի ոմանք ցես կողմային տեսքով, ասենք երկրորդ նախագահի այդ գեներալների բանի դատավորությունը, չգիտեմ, գոնե ամոթ կունենային։ Դուք պատկերացնում եք դրա ֆոնին այդ շարունակվում է, այս դատավարությունը շարունակվում է եւ այդ դատավորներն այնտեղ նստած ես մի անգամ ասեցի, ինչ նա բան պիտակ տվեցի, բայց երևի այդ կենթանուն էլի վիրավորեցի, որ ասելով այդ բանը շատ ուրիշ բան, տեսեք ինչ է տեղի ունեն։ Վահան Բադասյան, բոլորը գիտեն իմ ու Վահանի հարաբերությունները։ Մենք իհարկե շատ լավ ընկերներ ենք եղել, շատ մտեր, բայց հեղափոխությունից հետո մեր կարծիքները շատ հարցերում լրիվ տարբեր են։ Եվ ես Վահանի հետ բազմաթիվ վեճեր եմ ունեցել։ Բայց Վահան Բադասյանին կալանավոր է, որն այնտեղ հայտարարել է, որ ինքը նաև ֆիզիկական ընկերներ հաշվի առեք հետևյալ հանգամանքը։ Այդ մարդը կորցրել է ամեն ինչ։ Տուն, տեղ, պապերի, ծնողների, հարազատների գերեզմաններ, ամեն ինչ կորցրած, ծանր վիրավորված, 2 ամսից ավել, ուրեմն հիվանդանոցում պարկած մարդը, որը Նիկոլի պաշտպանն էր։ Հանկարծ ինքը ով պատերազմի առաջին գծում է ելել, իրա իսկ հավաքած փաստերով իմանում է, որ մեծագույն ոչրագործն ու դավաճանը ու հայրենիքը ծախողը Նիկոլ Փաշինյանն է։ Ինչ է կարծում այդ կորցրածը, այդ աֆեկտի տակ մարդը ինչ էր կարող էր ասել ու անել։ Այդ դեպքում նույնիսկ եթե գործողություն են կոնկրետ անում, այդ մարդուն չեն դատապարտում։ Հաշվի առնելով, որ նա աֆեկտի տակ է։ Լավ այդ դատախազը չի հասկացել, որը կանգնելու է դատանի առաջ, որը Նիկոլին հավասար եւ դեռ ավելին, որտեղ իրաց նմանների պատճառով է, որ Նիկոլը ես իր հիմար ծրագիրը կարողանում է իրականացնել։ Մենակ դրանց օժանդակությամբ է, որ Նիկոլը իրականացնում է իր հանցավոր ծրագրերը։ Իրանք ավելի մեծ են գործում, քան Նիկոլը դավաճան է, թուրք է, հասկացան, բայց իրանք ինչի են անդամագրվում, այդ դավաճանությանը, այդ ստորությանը, այդ թուրքությանը։ Հիմա Ռուբեն Մելիքյանը հրաշալի նախաձեռնություն է սկսել։ Այդ դատախազները, քննիչները, դատավորները պետք է արժանանան համընդհանուր պարսավանքի։ Նրանց հարևանները պետք է թքեն իրանց երեսին։ Պետք է որևէ մեկը դրանց բարև չտա։ Նա պետք է հասարակությունից արհամարված, անտեսված լինի։ Ինչ է շահում Վահան Բադասյանին, լավ քննիչը հասկացան, դատախազը հասկացան, վաղ ասելու են մեզ պարտադրել են, մեզ ճաշում էին, բայց դատավոր դու նայել ես Բադասյանի այդ գլխի վերքը, որոշել ես, որ այդ մարդը պետք է կալանավորվի, որտեղ բնակության մշտական վայր չունի։ Ուրեմն ես առաջարկում եմ ազատել դաչանները, հայրենիքի դարվաճան թշնամի սրբապիղծ Նիկոլը, իր կնիկն ու իր պիղծ ընտանիքը ու մյուսները, ովքեր մնում են այդ դաչաններում Դեմիրճանի վրա, թող արագ ազատեն, այդտեղ պիտի ապրեն Վահան Բադասյանը, այդտեղ պիտի ապրեն փախստականները, նրանք ովքեր կորցրել են տուն տեղ։
Ինչի՞ պիտի Նիկոլ ընդեր Տիկնազորի մի քանի 400 Տիկնազորի հսկողության տակ ապրի։ Առաջարկում եմ շատ արագ, եթե գնալ այդ դաչանները վերցնելու մի նպատակով, որտեղ տեղավորվեն փախստականները Արցախից։ Բոլոր են հիմնարկ ձեռնարկությունները, հանգստյան վայրերը, որ պատկանում են կառավարությանը, ազգային ժողովին, իրավապահ մարմիններին, բոլորը պիտի տրամադրվեն Արցախի փախստականներին, բոլորը անխտիր։ Իսկ նույնպես եմ կրկնում, ես օրինակ ամսի 3-ին այդ դատախազին, որ բողոք է բերել հիմա վերաքննիչ դատարան, հարցնելու է, եթե ինքը կատարում է քաղաքական պատվեր, լավ կլինի ինքնա բացարկ տա։ Եթե այն ինչ որ ինքը բերել է, որը պատկերացնում եք ես, ուրեմն այս 2 տարվա մեջ այն օրը հաշվել ենք 1000 քանի ժամ ունեցել եմ հաղորդում ամեն օր 1.5 ժամ տևողությամբ, շատ հաճախ եղել եմ մամլո ասուլիսներից տեղ եւ մոտ 400 հատ էլ ուրեմն հոդված։ Հիմա պատկերացնում եք այդ 1000 քանի ժամից եւ այդ 400 առանձնացրել են 1 րոպե 27 վայրկյան տևողությամբ մի հատ տեսանյութ, ընդորում մոտ են մոնտաժել։ Էլի ձեր մոտ իմիջիալոց իմ դեպ հարցած բոլոր քրեական գործերը եղել են ձեր մոտ իմ հարցազրույցներից հետո։ Եվ դրանով որ ոնց դու Քարամյանին ես կպել, Նիկոլին ես կպել, սուտ մատնություն ես արել, ո՞րն է սուտ մատնությունը։ Բադրանիկ Հովհաննիսյանը հրապարակեց անձնագիրը։ Նոյեմբերի 7-ին ստացված։ 8 ուրիշ անձնագիր հրապարակեցին։ Ռուս բանը լրագրողը Պեգովը հրապարակեց փաստաթղթերը։ Այդ բավոց եք ասում որ դա սուտ է։ Եվ հետաքրքիր է, գործ հարուցել է նույն հիմնարկը, որտեղ հիմա Քարամյանին տարել են որպես ղեկավար։ Եվ հիմա որ դատախազ, պետք է գասի որ գիտեք, որտեղ ասել եք որ Նիկոլա հայրենիքի դավաճան է, քեզ ուզում եք ուրեմն կալանավորել։ Այդ դավաճան է ասել ենք դավաճան է։ Հանցագործ է ասում ենք հանցագործ է։ Հայրենիքը ծախել է ասում ենք ծախել է։ Որևէ մեկը կա Հայաստանում որ այլ կարծիք ունի։ Բացի իրա ոհմակից, բացի Հովիկ Աղազարյանի դիման տգետ անասուններից, որոնց գլխի արդեն ձևից երևում է իրանք ազգությամբ ինչ է։ Հիմա այդ մարդիկ, ես զարմանում եմ, որ ուրեմն զգուշացնում եմ, այդ դատախազներն ու քննիչները արժանանալու են ամենավերջին պարսավանքին ու դատվելու են Նիկոլի։ Ինչ օրի ենք հասել, էլ ոստիկանություն գոյություն չունի Հայաստանում, առաջ ասում ենք ոստիկանը մերն է, տեսակ որ ոստիկանը թուրքինն է, թուրք Նիկոլինը, Իսրայել Հակոբոխյանին ոնց բերման ենթարկեցին, աշխարհի 20-րդ դարի խորհրդային միության լավագույն բռնցքամարտը, այ հաստավիզ անասուններ, դուք Իսոյին, Իսոյ, իմիջիալոց ես նայել եմ կադրերը, Իսոն ընդհակառակը ժողովրդին հետ էր պահում, ինչ-որ տեսագրություններ են ճա, այո մարդը ջղայնացած ժամանակ, կարող է ամեն ինչ ասել, դուք այդ իր ասացի գործողություն կատարելու գործիքը տեսել եք իրա մոտ, Վահան Բադասյանի մոտ զենքը կար սնայպերը, ատրճանակը կար, Դե տեսնի ինչ ասես Նիկոլ Փաշինյանն ասում էր, դե թող գործ հարուցի։ Չէ, հետո Նիկոլը կատարել է պետական հեղաշրջում։ Բա թող գործ հարուցեն։ Դրա եթե Նիկոլի այն թաթիկներ կտրելու, դատարանները շրջապատելու, վնգստացող դատավորներ, այդ ժամանակ երբ որ ինքը ստորություններն անում էր, իր դեմ քրեական գործ հարուցվեր։ Ես կասեի մեր դատախազությունը քննչական մարմինները արդար է։ Այսօր պատրոն Դավիթ են ժերտվա տալի։ Բա որ պատրոն Դավիթը ձեզ նվերներ էր տալի, ձեր հետ քայլում էր։ Բա տխմար արարածներ այդ ժամանակ չգիտեիք, որ ինք այդ հանցագործությունները կատարում են։ Ես միանում եմ Ռուբեն Մելիքյանի այդ նախաձեռնությանը, հրաշալի եւ տեսեք դատախազի օգնականը փորձել էր պատասխանել Ռուբեն Մելիքյանին, որ ոնց արժանավոր պատվի ու արժանապատվության հետ Բայց դատախազը որ պահանջի Վահան Բադասյանի կալանավորումը,
Այդ դատախազին ինչ ասես։ Դրանք պատիվ ու արժանապատվություն ունեն այդ։ Դրանք իրանց երեխեքին, ծնողներին գնում ասում են գործ է բարի այսօր, բանին եմ կալանավոր է Վահան Բադասյան։ Դուք Վահան Բադասյանի արածի 1 միլիոներորդականը չեք արել ես պետության ազգի համար։ Աստոր արարած, ոնց ես այդպես բա։ Ես դատավորի վրա դատարանները, այս վերջերս ես այսօր ինչ ասում, պետական հանցագործ հայրենիքի դավաճան ճշնամի ողմակի պարագլուխ Նիկոլ Փաշինյանը արտադարձության նախարարություն։ Դատարանները քաղաքականացված։ Այդ տխմար արարած։ Այդ դու էիր որ հայտարարում էիր որ կա դատավոր որ իմ ասածը չանի։ Հիմա սա է Ռուբեն Մելիքյանը հրաշալի գործ է անում։ Պետք է միանալ, ես կարծում եմ դիմտել Ռուբեն Մելիքյանն երևի գիտեք, մարդու իրավունքների պաշտպաններ Արցախի հրաշալի անձնավորություն, միանալ իր նախաձեռնությամբ, բոլոր այդ քննիչները, դատախազները եւ այն դատավորները, ովքեր կմիանան այս հանցագործ ռեժիմին ցեղասպանությանը հայոց, որ իրականացրեց Նիկոլը ու իր ողմակը։ Եթե կմիանան նրանց դատը կպաշտպանեն, դրանք տեղ չունենան։ Ու իրաք հիշեն մի բան, մեծ դատավարություն է լինելու Հայաստան։ Նիկոլի գլխավորությամբ, Նիկոլի կողքին կանգնելու են նաև այդ քննիչները, այդ դատախազները։ Եթե դուք մարդ եք ու վաղը իմ մոտ եղել է 94-95 թվականին, երբ որ պատմել եմ այն դեպքը, եւ որ ծնկաչոք ասում էին պարոն Իսագուլյան, մենք մեղավոր չենք, կատարել ենք Վազգենի ու Լևոնի հրամանը, որ մորդ շղթա են հագցրել։ Ծնկաչոք աղաչում էին, բայց այն ժամանակ ես չէի հարցրել իրանց, որ դուք պատվեր եք կատարել, թե տղեկ, այդ ձեր բանով է եղել։ Բայց հիմա ես այս դատախազներին ու քննիչներին ասում եմ, դուք բոլորդ այս հարցը հաշվեք, որ դատարանում ստացել եք մեղադրվողների կողմից։ Դուք կատարում եք պատվեր, թե դա ձեր սկզբունքային դիրքորոշումն է, որպեսզի վաղը չասեք, մեզ ճնշել են ուրիշներին փուռը տակ։ Նրանք արդեն փռում են։ Բայց դուք էլ որպես ցեղասպաններ կանգնելու եք Նիկոլի կողքին հավասարը հավասար։ Երեք այդ թեմայի մասն եմ ուզում խոսել, Արծրուն Հովհաննիսյանն այսօր հրաժարվեց այն ամեն ինչից, չի ճանաչել Աննա Հակոբյանին, չի ասել հաղթելու ենք, այդպիսի ինֆորմացիա չի տարածել։ Ազգային ժողովում 2 ժամ առաջ դա էր ասում։ Ես վստահ եմ, որ Փաստորեն 2 ժամ առաջ էլ ասեցի, հաց է կերել էլի Նիկոլ Փաշինյանը։ Իմ Արծրուն Հովհաննիսյանն եղել է իմ աշխատողը։ Ես նրան շատ լավ գիտեմ, շատ լավ։ Ուղղակի գիտեք, բազմաթիվ աղաչանքներից, պաղատանքներից հետո Լևոն Անդրեսյանը, որը ղեկավարում էր ինստիտուտը, այն ժամանակ իրան ընդունեց մեր մոտ աշխատանքի։ Ես հենց առաջի իր այդ զրույցից հետո ես ասել էի Լևոն Անդրեսյանին, որ այդ մարդը արարած է, բայց որպես ռազմական փորձագետ իրան ընդունեցին մեր մոտ աշխատանքի։ Հետագայում նույն Լևոն Անդրեսյանը, երբ որ ինքը արդեն գնացել էր Պաշտպանության նախարարի մամլոխոստակ, մի չնչին հարցով զանգել է, ինք ասել էր, որ չի ճանաչում Լևոն Անդրեսյանը, Արծրուն Հովհաննիսյանը։ Հիմա Արծրուն Հովհաննիսյանը կարող ասի ինքը Ռումի պապն է, ինքը Ադրբեջանի մուֆտին է, ինքը Բեն Լադենն է, բա այդ որ ասում էիք, ես պատվով եմ երդվում, որ 2000-ից ավել զոհեր, ասպես զոհերի քանակ չեմ ասել, այ ոչխար, այդ տխմար, դեսաբար դրախի են թողել ազգային ժողով։ Հայ ժողովրդի մեծակույն ստախոս անասում։ Գլխի հաստությունից երևում է, որ նե ուղեղ չի, սաղ են բան ոսկորներից է լսած։ Սրել կանգնել ասում է ես, բան չեմ արել։ Այդ տխմար, Արայիկ Հարությունյանը երբ որ ասեց մտնում են արդեն Շուշի, դուստեղից ասեցին Արայիկ Հարությունյանը ինֆորմացիայի չի տիրապետում, ես ընդեղ եղել եմ։ Անետ որ Արծրուն Հովհաննիսյանը վարակը կարա, կասի իմ կնիկը չի, ուրիշի կնիկ է, իմ երեխեք չեն, Ադրբեջանի մուֆտի երեխեքն են, ի ամեն ինչ կարա ասի, մարդը ստի թագավորություն է հիմա Հայաստանում, ամենամեծ ստախոսը Նիկոլը իր շուրջ հավաքում է իր նման սուտլիկների, և դրանցից մեկը Արծրուն Հովհաննիսյանն է, ասում եմ մարդ, որ իրան միջնորդել էր, որ ինք իմ մոտ աշխատանքի ընդունվեր որպես ռազմական փորձագետ, չի կարա մերժի, որտեղ գրքերը տրպել ենք մենք։ Շատ լավ, դուք դատավորների, դատախազների մասին խոսեցիք, այնպիսի տպավորություն է, որ
կադրեր իհարկե ունի, բայց այսպես ասեմ ժողովրդական խոսքով քչություն է անում ու լավ այնտեղ մի հատ պահեստ ունի իր համար ՀՀՇ-ականներին, sense կամած բերում է, դե նրանք է գիտեք, չէ, վրեժ խնդրությամբ լծված են 2007-ին ճանապարհը չբացեցին, որ թուրք սորոսականները գան իրանց պլանը իրագործեն, հիմա ասենց մեծ ախորժակով Անդրանիկ Քոչարյան, Ջանգիրյան, եկել են տղերք, էլ այդ իրանց ախորժակով։ Ընդ որում ես ծանոթներիցս մեկն ասեց, որ այն օրը, որ հայտարարվել է, որ կապիտուլյացիայի հաջորդ օրը, ասում են նստած բանում սրճարանի բանի անմել տվեցին, թե ոնց էին բան անմել, ինչ բարձր տրամադրության մեջ են ինչ-որ բաներ նշում։ Այս այդ տեսակն է։ ԲՏԽ-ի անդամ նշանակել ուրեմն Ջանգիրյանին եւ Խաչատրյանին, որը գիտենք Սորոսի հիմնադրամի ղեկավարներից է եղել Հայաստանի Հանրապետությունում։ Պարզ երևում է թե ինչ նպատակ։ Ջանգիրյանը ես շատ լավ գիտեմ, ատելով ատում է Նիկոլ Փաշինյանին։ Հիշում եք խորհրդարանում նրան լակոտ էր ասում, թուլա։ Բայց կադրեր, հիմա տեսեք, իգա ատամնաբուժի, տեսեք ինչ անում Նիկոլը հիմա։ Ես երբ որ հայտարարեցի, որ լրագրողների միջոցով, լրագրողների ուղարկում է տարբեր զոհվածների տները, հիմա այն մարտի 1-ի զոհերի դիակները առավ, հիշում եք, Քլոյաններից, Մլոյաններից։ Դուք կարդացիք, որ Սայաթ Շիրինյանը գրեց, որ Քլոյանի որդին, երևի չեք հասցրել կարդալ, Քլոյանի նարկոման է, այո, որ նարկոման է եղել եւ այդ հայտնի բենզինել էր սրսկի։ Այդ հայտնի փաստ է։ Հիմա բերում դնում են բանի կողքին։ Հիմա չէ, տեսեք ինչ են անում, լրագրողների միջոցով ուղարկում են լրագրողների զոհվածների տները։ Նրանք գնում են ընդեր, իբր թե նկարահանում են, ցավակցում են, իրանք է զոհում են։ Ու առաջարկում են փողով գնել է դիակը։ Նիկոլա պարտադրել է, ասել է, որտեղից ուզում եք ինձ 30-ից 40 դիակի տեր ճարեք, որոնք գան պայքարեն իմ համար ու ասեն Նիկոլը մեղք չունի, նախկիններն են մեղավոր։ Նիկոլը հիմա գնացել է, այս մարդկաց տայել է սպանության, տայել է ցեղասպանության, տայել է մորթել է, տարյունն ինքն ու կնիկը խմել է, հիմա էլ է դիակներից առնում է, որպեսզի դրանց հարազատներին օգտագործի իրար քարոզչությունն անելու համար։ Ինչ է նշանակում ատամնաբուժի օգնական տանել է իրան։ Մեր լրագրողներից մեկը լավ էր գրել։ Մի հատ էլ ուրոլոգ կա, ուրոլոգիական խնդիրներ։ Ընդ որում հետո պատմում է, որ այդ ատամնաբուժը զոհվածի եղբայր է։ Այսինքն պետական պաշտոնը եւ պետության փողերը օգտագործում է իր ստոր արարքները ուրիշների վրա բարթելու համար։ Եվ վերջին հարցը երկրորդ նախագահը խոսեց, ինչը կառանձնացնեիք պարոն Իսագուլյան, թե պետք ես գոնե վկայեմ, որ առաջին իսկ օրվանից դուք շատ հստակ, երբ որ ձերբակալությունը եղավ, ասեցիք սա աշխարհաքաղաքական հարց է, 2007-ին 8-ին դիմակայել է իրենց դեմ Ռոբերտ Քոչարյանը եւ այսօր իր հարցերն են լուծում։ Եվ պարզել, որ սրա գինը հայրենիքն է։ Մենակ Արցախ չի, որ ասենք Արցախ մի հատ բոմժերի խումբ ունենք, որ կարող են ասել թե ոչինչ, էլի, այսինքն այնքան է ՀՀՇ-ից եկած մի հատ տականքների խումբ սերմանել առանձնացրել հայաստանցի արցախցի, դե դրա համար հիմա արդեն բան Սյունիք, հիմա թող արարատցիները վախենան կամ երևանցիները թե թուրքեր ուր են գալու հասնեն։ Դուք հենց ի սկզբանե հասկացաք թե բանն ինչու՞մն է եւ կյանքը ցույց տվեց, որ դուք ճիշտ եք։ Իմիջիայլոց մեր հետևորդներից շատերն են ասում, պարոն Իսագուլյան այդ ամենի մասին ինչ որ զգուշացրել է տեղի ունեցավ։ Ինչը կառանձնացնեիք այդ հարցազրույցից։ Ասում եմ, հիմա եթե առանձնացնենք, ապա առաջի վարքյանից մինչև վերջին վարքյան։ Որտեղ այնտեղ յուրաքանչյուր ասված նախադասություն, բառ, տառ, միջակետ, ստորակետ, վերջակետ ուներ իր նշանակություն։ Դուք մասնակցել եք, դուք տեսաք, որ ինչ անկաշ կան, խնդիր չկա, եւ դուք էլ իմ նման սովորություն ունեք զրույցի ժամանակ միջամտելու, տեսնում եք ոչ մի արտարոց, այդ մարդը պատասխանեց բոլոր այն հարցերին, որոնք բարձրացվեցին։ Այսինքն կարելի է հարցազրույցի տակ ստորագրել սկզբի տարեց մինչև վերջի։ Իհարկե Քոչարյանը աչքի է ընկնում իր այդ ոչ երբեք էմոցիաներ չի դրսևորում, այդ մի քիչ օրինակ ես գնահատում եմ, որ պիտի էմոցիաներ լինեն, այ երբ որ մի օր ինքը կպատմի ողջ ճշմարտությունը թե ինչեր են տեղի ունեցել, որոնց ինքը հաստատ տիրապետում է 2.5 տարվա ընթացքում, անկախ նրանից, որ դրանից 2 տարին անցկացրել է։ Դե ոնց ասել, որ այո, թուրք գործակալը մենակ ես ասել, իրան կալանավորելու եւ Մավել Գրիգորյանին կալանավորելով 5 դրվեց Արցախի հանձնմանը։ Եվ դրա մասին է ինքը Ռոբերտ Քոչարյանն էր ասել,
Եվ ես իմ բազմաթիվ ելույթներում միշտ շեշտել եմ դրանով սկիզբ դրվեց ուրեմն նախ վարկաբեկել գեներալին Արցախի հերոսին դուշում կա դու պատկերացնեք իստու հիմա բարձվել է որ այդ տարածքը Իրանն էլ չի բա հիմա այդ դատախազները այդ քննիչները այդ դատավորը որ սպանեցին Մանվել Գրիգորյանի վաղը Նիկոլի կողքը որ կանգնած կլեն մեծ դատի ժամանակ ինչ են պատասխանել Կարծում եք որ ձեր շանսներ Ռոբերտ Քոչարյանի խնայելու էին Դարան 2 տարի Ես առաջի անգամ որ դուրս եկավ ձեր բան կալանավորելուց հետո երբ որ խափանման միջոցը փոխել են երբ որ ես այցելեցի իրանց տուն եւ բարևեցին ձերը շատ կոշտեր ասես Գարաջան ամբողջ օրը փոքր սենակում ուրեմն մարզվում են տուրնիկի վրա այդ աջին գործողություն սպորտով է զբաղվում եւ ուրեմն ձեռները այո եթե ձեռները ճարել է Եվ Ռոբերտ Քոչարյանին, եւ այս ամեն ինչը պլանավորված է։ Նրանք նույնիսկ մտադիր էին որ եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Սերժ Սարգսյանը, եւ Բակո Սահակյանը, եւ Արկադի Ղուկասյանը բոլորը պետք է կանգնեն հակային դատարան։ Ես մի քիչ առաջ էլ ասեցի, պետք է առանձնացնել եմ, որ այն բացառիկ մարդն է, որ կանգնում ասում է Այս իրավիճակով անգամ որ բանակի 85%-ը ջախջախված է, ոչ մի ներդրում չկա, երկիրը փլուզված, ավերակ, չգիտեմ, տնտեսապես բան, տեսեք ինչ է կատարվում։ Մեկ ամսով Ռուսաստանի ճանապարհը բացել են, կոտորում են նիկոլականները, որ փախչեն գնան Հայաստան։ Այդ ոչխարը Նիկոլը, այդ բառը մի օգտա, այդ ստահակը ինչ էր ասում, որ եթե ազգային ժողովն է, այո, ներդրումները, հայրադարձություն Ayan nasıl? Azgi kesit 38%-ը հարցում են արել։ Ազգի 38%-ը այսօր ուզում է օր առաջ գնալ Հայաստանից։ Հարցում են արել 38%-ը ազգի այսօր ասես ճանապարհները բացվեց գնալու է։ Դուք հասկացեք այս աննասուն էս Թուրքի մնալը կնիկը կայֆեր է անում լոսում։ Եվա բունկերում էր անում տարբեր մարդկանց հետ։ Հիմա այն լոսում է անում։ Ու մենք հանդուրժում ենք այս ամեն ինչը։ Գոլե մեզ դատարան են տանում, ու ինչ-որ դատախազներ ու քննիչ պահանջում են կալան, ու մտածում են իրանք պետք է մարսեն դա։ Ես ուրիշ հարց եմ ուզում տա։ Հա, իջայլոտ, դատավորների ու դատախազության աշխատակիցներ հրանգավորված է բոլոր նրան, ովքեր կփորձեն ինչ-որ առումով դեմ գնալ Նիկոլի, կամ չկատարել Նիկոլի ասա, այդ մարկա թոշակը Ուրեմն թոշակի ստանդարտ է դեր, այսինքն մարդը դատավոր է բոլոր, չէ, ովքեր Նիկոլի ստրուկներն են, կամակատարներն են, թուրքացած են, նրանք թոշակի գնում են շատ բարձր, ուրեմն նիշով։ Նրանք ովքեր նույնիսկ սահմանադրական դատարանի դատավորներ, ովքեր հակաճառել են Նիկոլի հետ կամ դատախազության օրինակ կա նաև գլխավոր դատախազության աշխատակիցներ։ Դրանց ուրեմն թոշակները հաշվարկել են եւ շատ ցածր թոշակ են նշանակել այդ մարդկանց։ Ու բոլորին են ասել, որ ով չկատարի Նիկոլի հրամանը Թուրքի ցեղասպանի, ուրեմն նրանց ընդդուք միջև սահմանադրական դատարանի դատավորներ։ Իհարկե այդ մարդիկ վաղը դատական կարգով վերականգնելու են եւ վնասներ փոխհատուցվելու է, բայց դա կտևի մի քանի տարի։ Նիկոլը այնքան ստոր է, որ օրինակ իր ոստիկաններին ովքեր Իսրայել Հակոբ Կոխյան են բռնում, բոլորին 540,000 Պարքեվավճար է տալիս, իսկ դատավորների, դատախազների ովքեր օրենքն են ուզում պահել, նրանց թոշակը ուրեմն կտրում։ Դուք պատկերացնում եք, ասենք իսը բան Փաշինյանը իրեն բաներ զգում, որ այ ես չեմ դիմավորի Պուտինին, բան մենք ինքնիշխան ենք, բոլորը հաշվի նստեք մեզ հետ, ինչ որ sense հայտարարություններ էր անում, եւ պատկերացնում եք այսօր հանկարծ ռուսական դաշնության հերոստականալներից մեկը ռեպորտաժ անի, այստեղից Զվարթնոցի օթանավականից այս ողորմելուն ցույց տա, որ ասի տես քո երկրից, այն երկրի վրա որ դու զվարճանում ես, իբրև թե ծիծաղում ես, բանով ես նայ, մարդիկ պատրաստ են գլուխ կոտրելով, չգիտեմ, հայոյելով, պատրաստ են $700-800 տալ, մենակ փախչել քեզանից, քո երկրից, այն երկիր, կամ այն երկրի ղեկավարի մոտ, որ դու զվարճանում ես եւ այլն։ Բայց հարցը չշարունակեցի, պարոն Իսագուլյան, ինչն է ուզում առանձնացնել, հա, որ երկրորդ նախագահ այնուամենայնիվ բացառիկ մարդ էր, որ ասեց, այս ավերակով հանդերձ, այո, մի անգամ հաջողվել է 90-ականներին, չէ, նույն վիճակն է, չէ, նույն ավերակն է, նույն բան հաջողվել է այդ վիճակից դուրս հանել։ Հիմա հետեւաբար այսպեսի մի բան,
այստեղ էլ են գրում պարոն Իսագուլյան, մենք ձեզ հետ ենք, պատրաստ ենք, տեսեք, ինչ որ քայլեր, ինչ որ բաներ փորձ է արվում անել, ինչ է սպասում, ինչ քայլեր, որ օր առաջ, ինչպես ես այդ հարցազրույցում ասեցի, նրա Փաշինյանի ամեն օրը աղետ է երկրի համար, ամեն ժամը թերևս աղետ է մեր երկրի համար, ինչ եք պատրաստում անել, որ ժամ առաջ հեռացնել, թե իրեն թվում է, որ պարզ է, որ ինքը չի մնալու, բայց շատ ավելի գուցե ողբերգական ամեն ինչ կլինի, ինչ արում, որ առաջ հեռացնել։ Գոնե ուժերը ովքեր իր արժև խնդիր էին դրել, այդ խնդիրը ամբողջությամբ կատարի նոր փախչի Հայաստանից, որպեսզի իրան գոնեն դե չսատկացնեն։ Ինքը գիտի իր վախճանը արդեն։ Բնականաբար։ Ինքը տեղ չունի գնալու։ Ու գիտի որտեղ է լինի, եթե Աստված դարձել մի օր փորձի ազատման գալ, այդ օր իր վերջի օրն է լինելու։ Ինքը Թայլատ Փաշայից ոչինչով չի տարբերվում։ Հավատացեք սա։ Եվ մեր ազգն էլ Փարքաստու Սողոմոն Թեյլերյաններ ունի։ Եվ եթե Գերմանիայի դատարանը Սողոմոն Թեյլերյանի Թայլատ Փաշային սատկացնելու համար չդատապարտեց, այդ դրա համար էլ ինձ մեղադրում։ Ասում եմ դու խես այդ օրինակը բերել։ Այո, Ցեղասպան, Հայասպան, Թայլատ Փաշային համարժեք Նիկոլ Փաշինյանին սատկացնողը խիպտի դատվի։ Ինձ ասում է Գերմանիայի դատարանը արդարացրեց Սողոմոն Թեյլերյանին։ Որտեղ Թեյլերյանը Հայասպան է, Նիկոլը նույն Հայասպանն է, 7000 անմեղ երիտասարդ, դուք գիտեք այդ 7000-ի հետևանքները հարյուրամյակներ գնալու է, բայց ցեղասպանություն չէր, բայց ցեղասպանության համար Թայլատից, հələ Թայլատը թուրք է կամ հրեա է, նա իշա իրապետության էր անում, բայց թուրքծած անասունը, որ այդ ցեղասպանությունը արեց, որ հայրենիքը ծախեց, ինքը ավելի դաժան դատաստանի արժանի չի կան Թայլատ Փաշան, բա Սողոմոն Թեյլերյաններ ինչ ես ազգը չի ծնում, ծնում է, ինքն էլ Թայլատից վատն է, հետևանքները ինքը կամովին եթե գա հանձնվի, իր բոլոր մեղքերը խոստովանի, ոնցորեն սատ բանին ավազակին, գուցե ազգը ասի գնաց սեմալ վերենգի բանում, բերդու, ունդես սատկի, բայց եթե ինքը շարունակում է հանցագործությունները ու հայրենիքը տանում է կործանման, ինչ եք ասում, եթե չկա օրինական ճանապարհ այդ բանը կանգնեցնելու, ինչ է մնում հայրենասեր հային անելու, ինչ էր մնում Վահագն Բադասարյանը դեռ ասում է, որտեղ ինքը ասում կորցրել էր ամեն ինչ, հիմա դատավոր, բայց ԱԱԾ-ի քննիչ կամ դատախազ, դուք ոնց եք այդ հերոսի համար կալանքի միջնորդություններ կազմում։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, մենք ուղիղ եթերում կլինենք Արշակ Զաքարյանի հետ։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։